și troi să pe replăti ani pe cartul sau în ceasă. Camăr jubat pe atunci Jean-Pierre. Prit ce mi le-a gem să curut. Ce mi m-a gidea gamit au isu. Իմ մոխուստան դա կալբատուն թան, ուչնա որ սամեշի մամակացեպի ռուս խետան ույներ։ Կարթոլի ու միրանտի բիարի իմ պատնում։ Այս ինչ եմ գան էրդի բոտլի շամպան ուրի գաղուզանած։ Շոնի էր եղույն ու ակակուցան, ռոգործ ովալդիս։ Ակա